Ադրբեջանի տնտեսական զարգացման նախարար Շահեն Մուստաֆայևը ծնվել է Նոյեմբերյանի շրջանի Ջուջևան գյուղում։ Մուստաֆայևները հայկական այս գյուղի միակ ադրբեջանական ընտանիքն էր։ Շահենը սովորել է տեղի 8-ամյա դպրոցում, ապա ոսկե մեդալով ավարտել Նոյեմբերյանի թիվ 2 միջնակարգ հայկական դպրոցը։ Սովորել է Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտում։ Շահեն Մուստաֆայևի եւ ընդհանրապես Մուստաֆայևների ընտանիքի մասին այս գյուղում լավ բարի հիշողություններ են մնացել։ Նախապես ասեմ, եթե իմ ասածների պատճառով իմ աշակերտի գլխով քամի կանցնի, ապա ես հրաժարվում եմ որևէ բան ասել, լավ բան ասել նրա մասին, որովհետև իմ աշակերտները իմ հոգեզավակներն են։ Սա բանակից հետո երբ եկել էինք, հավաքվեցինք սաղով, տեսինք Շահենակ եվ ժամանակ 85 տվի ամառը։ Ստեղել էլի։ Էլ ինքնա բանակցետու դասանի երեխեքով հավաքվել էինք, էլի ինքնա։ Ինքնա, կարծեմ 4 դասան ենք, պիոներ ենք էս ժամանակ երևի նոր։ Կարելի է ասել, որ ամեն ինչ հիշում եմ։ Ամեն ինչ, որովհետև մեր կյանքը, մեր պատանեկությունը, մեր մանկությունը իրար հետ եղել, մանկապարտերից սկսած, դպրոցով, իրար հետ եղել, ինքը ոնց որ իմ պատանեկության, իմ մանկության մի մասն է կազմում։ 47 թվին իրան պապն եկել է Իսա, անունը Իսա է, եկել է մեր գյուղը անասնապահ, զուբահարած աշխատել։ Եվ վարչական ժողովն ու պարտիական ժողովը որոշեցին, որ գնա իրանց երեխանցը բերեմ, մնյանը մնավ դրլա, մնյանը մզարխա, բերին գյուղը։ Հերներուն մահացավ, պապը, Շահենի պապը մահացավ, մնացին Ավդրլեն ու Զախին։ Զախին էլ 49 թվին, թե 50 թվին փախցրին թուրքերով, ամուսնացավ, մնաց Ավդրլեն մենակ։ Ավդրլին էլ 56 թվերին, 57 թվին ամուսնացրին Մահեզարը, Ավդրլեն եկան, ստին բնակվեցին։ Մանաք գնացեք ամուսնին։ Հետո աղջիկ փախցրուց, բերուց, տենուկ, միսի է վանքնուկ աղջիկա, թուրքի աղջիկ շալուց է, կապած, ու այս բանում կենեն, ու էլ ասի համոթեմ, հա, էլ կոմում, մի հատ դմուկ կարնդի, փախցրին էլ բերել ընդի, այդ աղջիկա, այդ մարդա։ Դրանց հետո էլ եկավ, էլ աղջիկը հետ աշխատեցին, դա խոչաղ աղջիկ դուս եկավ։ Գյուղում հարգվել են բոլորի կողմից, երբեք չենք պատկերացնի, որ գա մի օր, որ նրանք լացլելով իրենց տունը տեղը կթողնեն և կհեռանան։ Եվ մեկ էլ մենք չենք պատկերացնի երբևիցե մի օր, որ մենք ինչ-որ թշնամական էսենց վերաբերմում կամ մեր մոտ նման միտք առաջանար, որ մենք թշնամիներ ենք, կամ կարելի ասել մենք մեր ծոցումոց ենք մեծացել կամ նման բան, այդպիսի բան երբեք ինքներս չի անցել։ Իրականություն, ամիրյան Արսեն, ամիրյան Տիգրան, Մուստաֆայև, Շահեն, հիմա ինքնդեղ Շահինա, Աբդուլլայի, իրապանմեր գրածը Աբդուլլայի, 31-րդ համար, հայ գրականություն, 5, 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
աշակերտ, հրաշալի երեխա, տասներակված, ուսյալ, կրթյալ, որ կասեն, նրա մասին պետք է ասել, Շահենի մասին, որովհետև չկար մի որևէ ասպարես, գիտության ասպարես, որ նա քաջադեղակ չլիներ։ Նույնիսկ
ասեմ, նրա ծնողները նույնիսկ հայոց պատմավեպերը բոլորը կարդացած էին, կարդացել էին։ Մի անգամ Շահենը եկել էր դասի ու այսպես տեսակ աչքերը կարմրած, անթարթելով, ասացի Շահեն ջան, ես ինչ եղել ես, ինչու ես այսպես, ասաց ընկերանուշ, հայոց բերդը ես չէի կարդացել, այն Անդրանիկը, Գարիկը բանը կարդացել էին, դրա համար սահ գիշերը նստել եմ ու գիրքը կարդալիս էի եղել, դրա համար աչքերը սենց կարմրել։ Այդպիսի շահագրգիր, լավ աշակերտ էր, այդպիսի աշակերտների կարիք վայ թե այսօր շատ լինի, շատ ունենամ, քչերը կան այդպիսի։ Ձգտում ունենք շատ-շատ։ Եթե օրինակ մի անգամ մեն ուսանող տարիներին այդ կազանոցի մոտ դրվում ենք փոքրիկ խրճիթում։ Քրենտին դորվարդ, հիշում եմ, այդ գիրքը կարդացել ենք մենք։ Ինքը բայց չեմ կարդաց, սա գիշեր նստեց, այդ գիրքը կարդաց, որ մեզանից պակաս չլինի։ Շատ ընկերական, ոնց որ մնացած ադրբեջանցիները սա շատ հյուրասիրեին իրենց ընտանիքը, իմ նկատմամբ, մեր նկատմամբ, երբ իրենց տուն ենք գնում, հարգում պատվում, ոնց որ կարկնա։ Շատ հենց հյուրասեր օգնելին էլ, մենք իրանց երբ խանգալուզ էինք ասել քեզ, բանին կանչենք, ու անում ինչ հրաչի, հը, մահեզարին, մահեզարին կանչենք, կերնեզ նար խանգալաներ, խանգալաներ ուտենք իրար հետ։ Նրանց երեխաների մասին ինչ ասեմ, ոնց որ մեր երեխաները, այն փոքր ժամանակից, մանկապարտեզ հաճախելուց, մենք այս տանը առաջարկում ենք ապրում, այստեղ են մեծացել, կարելի ասել, մեր երեխաների հետ միասին, սիրել են, ընկերություն են արել, մեր տուն գնում գալիս են այնպես կարծես իրանց հարազատների տուն։ Ո՞վ է մտածել նրա ազգային պատկանելության մասին, ո՞վ է մտքով անցկացրել, բացի ինձնից, որովհետև միշտ դասին նախապատրաստվելիս, գուցե էլի կլինեմ ասած, դասին նախապատրաստվելիս միշտ մտքումս մտածում է, ասում է, հանկարծ ցեղասպանության բանի մասին նյութ կարող է լինել եւ ինչ որ չափով վատ անդրադառնալ իմ աշակերտի հոգեբանության թե ինչի վրա եւ միշտ նախնական աշխատանք էի տանում, որպեսզի այս երեխան կամ այդ երեխաները, իրենց երեխաները պատկերացնեն, որ իրենք կապ չունեն ոչ ցեղասպանության, ոչ Թուրքիայի, նրանք ադրբեջանցի էին ինձ համար, երեխային ինձ համար, աշակերտային ինձ համար, այդպես է եղել։ Շահենը արտակարգ սովորում էր, մեր դպրոցը գերազանցությամբ ավարտեց, այնուհետև մենք որ 8-ամյա դպրոց էինք, դրանից հետո ովքեր ուզում են ուսում շարունակել, նոյեմբերյանի համար 2 դպրոցն էին գնում եւ Շահենն էլ ավարտել այդ դպրոցը ընդ որում ոսկե մեդալով։ Ին 3-րդ 10-րդ դասարանները սովորել է մեզ մոտ, մեր դպրոցում։ Սովորել է գերազանց առաջադիմությամբ, վարկը օրինակելի, այնպես ինչպես մեր մյուս երեխաներն են եղել։ Ոչ մի առիթ չի եղել, կամ առիթ չի տրվել, որ նրա ազգային պատկանելությունը դառնա ինչ-որ մի շեշտված բացառություն։ Նա մեր հայ գրականությունը, հայոց լեզուն, մեր պատմությունը, մեր ուրեմն այդ ամբողջ դասական գրողներին, մեր վիպասանների, բոլոր այդ պատմավեպերը, ծրագրային նյութը, լրիվ պատկերացրեք, եթե ոսկե մեդալով ավարտելը ինչպես հյուրասիրած կլիներ, բայց ասեմ, նրանք մեզ հետ դրսում հայերեն էին խոսում, հայերեն, իրանց տանը նրանք հայերեն բարձր էին օգտագործում, որպեսզի իրանց լեզուն չմոռանան, իրանց սովորույթները։ Շատ հետաքրքիր մի բան կար, այդ Շահենը սիրահարվել էր գիրովականից մի հայ աղջկա վրա եւ ուզում էր ամուսնանա, երբ մորը հարցնում ենք, դու հայ հարսը կբերես, թե այո, հայ հարսը կբերեմ, բայց իմ աղջկան հայու չեմ տա։
ժողովրդի պատմություն։ Հայաստանը 20-րդ դարի սկզբին։ Հայկական մշակույթը 1900-1914 թվականներին։ Քաղաքացիական կռիվները։ Մուստաֆաև, Շահեն, Աբդուլլայի 5 5 5։ Ճիշտ ասած, ես չէի հարգի նրանց, եթե իրենց տանը ադրբեջաներեն չխոսեին եւ դրսում հայերեն, որովհետեւ ամեն մարդ, ամեն ազգության պատկանող մարդ չի կարող հրաժարվել իր ազգությունից։ Միչեւ հիմա էլ ասում եմ, ոմանք, ասենք, Շահենի նկատմամբ ինչպիսի գուցե եւ բացասական, չեմ կարծում, որ բացասական վերաբերմունք ունեցող էլ լինի, բայց եթե նույնիսկ այդպիսի մտածող է լինի, ես ընդհակառակը հիմա այս պահի դրությամբ, երբ Շահենը իրենց մոտ բարձր պաշտոնյա է, կամ ասենք թե ազգասեր է, կամ ասենք թե նույնիսկ պայքարած է լինի մեր դեմ, չէ, ես նրան չեմ մեղադրի, ընդհակառակը դա հարգելի բան է, որ նա իր ազգի շահերի պաշտպանն է, իր հայրենիքի պաշտպանն է, ինչ կա դեռ պարսավելի կամ բան։ Ես միջև օրս հարգում եմ իմ աշակերտին, իր էության համար, մանավանդ որ մենք նրան վատ բան չենք պատվաստել, վատ հոգի չենք պատվաստել նրա մեջ, նա չարության ոչ մի բան ոչ ստացել է, ոչ էլ պետք է, որ չարության պտուղ տա որևէ անգամ։ Զարմացանք մի օր, որ լսեցինք, որ Ադրբեջանի էկոնոմիկայի նախարարը, նրանք այսպես են ներկայացնում, նոյեմբերյանը Ադրբեջանի հյուսիսային ուրեմն մասից ծննդով այդտեղից, այդպես, բայց որ կարդացինք, նկարը տեսանք, որ Մուստաֆաև, Շահեն, Աբդուլլահ-օղլի, որ էս նոյեմբերյանի տարածքիցը, եւ ուրախացանք, որ մեր դաստիարակած երեխան, մենք չգիտենք հետո ինչ կլինի, դարձել է, հասել է նման բարձր պաշտոնի, բայց նաև ցավ ենք զգում, որ մեզ արդեն թշնամի երկրի տնտեսության զարգացմամբ զբաղվելու եւ այլն։ Վերջին անգամ ես նրանց հիշում եմ այստեղից գաղթելու օրը։ Ասեմ թե չասեմ, չգիտեմ, Շահենի մայրը հավանաբար իր ազգի ամենահզոր ջատագովը այդ ընտանիքում, նա որոշ արտահայտություններ էր արել մինչև այդ օրը, մինչև գնալը, եւ ես շատ էի ուզում իրեն հանդիպել ու խոսակցել այդ մասին, ասացի, մայիսար, ես հենց ուզում եք ես տեսած լինել, այ ասավ, գիտեմ ինչի համար եք ուզում տեսած լինել, պտի ասեք, թե մայիսարը ես ասել, են ասել, են ասել մեր ազգի դեմ, ասի, հա, հենց էդ էի ասելու, ասել ես, թե ես հենց բաներ չեմ ասելու, լալիս էր, ես հենց բաներ չեմ ասել, բայց ասեմ, որ ես կարդացել եմ ձեր բոլոր պատմավեպերը, դուք էլ իրար դավաճանող ազգ եք, թե ինչու ասաց այդ, չգիտեմ ինչու ասաց, բայց ասաց, իսկ մենք ասավ, իսկ մենք ենք ճիշտը, մենք էլ արենքեր ժողովուրդ ենք։ Ամեն անգամ իրենց տան մոտով անցնելիս, ես միշտ մտածում եմ, ասում եմ, ցավ եմ ապրում, որ այդ մարդիկ ինչ գնով քարի վրա են դրել, անկեղծորեն եմ ասում, քարի վրա են դրել մի կերպ տուն դարձել, տուն ստեղծել, եւ այն էլ ինչպիսի, մայիսարը շատ մաքրասեր, լավ կարկուկանորով կիներ էլի, ու ասում եմ, ինչքան դժվար բան է, որ տուն տեղ այդպես թողնեն գնան, թե մերոնց համար եմ ասում դա, որ եկել էին այնտեղից, թե իրենց համար եմ ասում, որ ստեղ այդ դառը քրտինքով ստեղծած պայմաններից ստիպված են, ինչ որ ազգային բախումների պատճառով, չէ ասի ազգային, պետական բախումների պատճառով ժողովուրդը երբեք էլ թշնամի չի լինում, ոչ մենք նրանց, ոչ էլ նրանք մեզ, այդպես չի լինում, պետական բախումներ են սրանք, ոչ թե ազգային, ազգային չի կարելի ասել, ճիշտ եմ ասում։ Եվ այդպես իրենք ասացի հավաքվել էին իմ տանը,
ու հաց հաց կերույց սարքեցինք, լավ սեղան սարքեցինք, կերան, հա, հրաժեշտի սեղան էր դա, կերան խմեցին, հետո իրենց սրտի դառնությունը նույնպես արտահայտեցին, հիշեմ, որ Աբդուլլան ասում էր, որ ես մեռնելիս լինեմ, ասում էր, գալու եմ Էլակի գլխից ինձ ցած գցեմ, ես այստեղ պետք է թաղվեմ։ Այ այդքան կապված էր մեր գյուղի եւ գյուղացիների հետ։ Ես պետք է դեվալում եմ մեռնել։ Կարծեմ թե դեռ գիտեմ, հոտո Էլակը, Էլակն է ծոշնա։ Էլի լեն ծորը։ Անդեմ ինձ ինձ թեգուզ ղշել նուտեն ինչու՞ս մենան են անգամ որ դեվալում եմ մեռնել, սպերծնել։ Ներխան սպերծնել։ Մեր սովխոզը, կոլխոզը, մեքենա վարդապրից, նրա ամբողջ վեշը բարձեցինք թաղովի, հրևաններովի, բարձեցինք լացրելով, ինքն էլ լացելով, մենք էլ ճամփու արինք։ Իսկ տունն էլ ծախից, տունն էլ թողուց գնաց, տունն էլ մեր բանը, վիախջին չեր է բանը, հա, նխագահեր, տունն էլ ծախեցինք թողուտվինք իրա։ Ես մեր տներին ու իրանց տանը նայելով գնացին, լացելով գնացին, մենք այդպես չողջագրվեցինք, բայց նաև թշնամաբար չբաժանվեցինք, որովհետև դժվար է էլի, քանի տարի իրար հետ հարևանություն են գալ, հետո մեղքը, որն է մեղքը, որն անթողին գնացին, մերոնք ընտեղից եկան այստեղ, այդ օրը ես ինչ գիտեմ, կյանքի իմ ինձանից մի բան պակասեց, բայց ինչ պակասեց։ Լավ հարևանի կորուստ, ես դեն ժամանակ մենք այսքան ազգային քաղաքականացված չենք էլի, ազգային հատկանիշի վրա այդքան տարբերակում չենք տնում։ Մեզ թվաց թե մեր մոտիկ բարեկամ հարևան ընկեր թողնում եմ հեռանում է, այդպես, իսկ նրանք ըստ երևույթին այն հայացքը ես այսօր հիշում եմ, թե ոնց են նայում իրենց, այս երևակա եթե հնարավոր էր եղել, ամուսինը չէ, բայց կինը կարող է վառել էր տունը նոր գնացել, որ իրենց այդ տարիների աշխատանքը մենք պատկերացնենք էլի, տունը տեղը թողնում ենք եւ հեռանում։ Այդ օրը ես այնքան ենք ազդված, որ բարերով անկրկնել էլ ներկայացնել այն զգացմունքները, որ մենք ունեինք։ Գնալու ժամանակ մի որոշ ինչքան կլներ, 2-3 ամիս առաջ կլներ, ոսկե ականջող էր Մահիզարտոտան ուներ, ականջից հանեց, իմ կայինիս ականջները ծակեց, հետո գցեց ականջներն երեխի։ Ինչ իրանք երևի մի տարուն մոտիկ գնացել էին արդեն, հետո ավտոլիզացիան ըստ խոզեր ուներ, երևի մի տարի չէր էլի, կես տարի մոտ կլներ, հետ եկավ այդ խոզերը մթերեցին, թելի մթերել են, ինքը այդ փողերի հետ էից էր եկել, այդ փողեր տվեցին, այդ իրիկ ուննել եկավ մեր տուն, օղերն էլ հանեցի ականջող էր երեխից, տվեցի, ասի Մայզարտոտային, ասեց շատ շնորհակալություն, զգացված ենք ամեն ինչով, բայց լավ կլներ, շփումը պաշտպանել ենք, ավտոլիզացիան ասա մի քիչ դժվար է, պայմանները շատ վատ էր, այդ կռիվներն էր անընդհատ, հետո դա երեի վերջի հանդիպումն էր մեզ։ Պատկերացնում եք նման բան, որ հնարավորություն կլներ հանդիպել, կամ այսպես ասեմ, ենթադրենք դուրս կանք փողոց եւ դուք հանդիպեք Շահենին, նրա քույրերին, նրա հորն ու մորը, ինչպիսին կլինի ձեր արձագանքը, ինչ կանեք, կամ բացի դուռը հիմա մտնի ներս։ Շատ եմ մտածել այդ մասին, նրանց երեխաներից որ մեկը դուրս գա, ես ինչ կանեմ, ես համոզված եմ, որ ձերքերս կբացեմ ու վազելով կգնամ առաջ ու կասեմ Շահեն ջան, ես ո՞նց ես ստեղ ասել, այդ կանեմ հավանաբար, չգիտեմ ինքը ինչպես կվարվի, բայց անձամբ ես այդպես կանեմ, որովհետև այդ ուրիշ կերպ չի լինի, ուրիշ կերպ չի լինի։ Էնպես ստացվի դուք նրան հանդիպեք, ինչ կասեք իրեն, ինչ կանեք, ենթադրենք փողոցում հանդիպում եք իրեն, կամ դուրն է բացում մտնում ձեր տուն։ Շատ հետաքրքիր է հարցը, որովհետև այնքան ժամանակից հետո, որ անցել է այդ մեր հարաբերություններից հետո, տնորեն, աշակերտ, հետո ինքը ուսումնական հաստատություններ, այդ բոլերից հետո ստեղծված վիրավիճակ, պատերազմական, թշնամական հարաբերություններ,
Բայց ես կարծում եմ, որ ամենայն իմ հոգեբանությամբ շատ մարդ կային պետք է լինի, այնպես ինչպես ուսուցիչ, ինձ անձամբ իմ կողմից, այնպես ինչպես ուսուցիչ աշակերտ, թե ինքը ինչպես կդերսավորի իրեն, չեմ կարող երաշխավորել, որովհետև շատ ջերեր են անցել այդ արանքով, թշնամության ջերեր, ցավոք սրտի, երկու ժողովուրդների միջև. Բայց բոլոր դեպքերում ես գտնում եմ, որ վերջի վերջո հաշտության եզրեր պետք է որոնել, գտնել, մեղմացնել այդ թշնամությունը, որովհետև երկուստեք մեծ վնասներ է պատճառում մարդկային կորուստներով։ Ես ինձ նրան թշնամի չեմ համարում, նրան էլ ինձ թշնամի չեմ համարում, գուցե կյանքն այդպես տասվեր, բայց ես էլ չգիտեմ ինչպես կվարվեմ, բայց բոլոր դեպքերում չեմ կարացել բարձրացնեմ նրա վրա, իսկ թե ինչքը ինչպես կվարվի, այդ էլ չեմ կարող ասել։ Մայաց ինչ հանգամանքներում կհանդիպենք, եթե իրան կաշկանդող ուղակներ չլնի, ինձ թվում է, ոնց որ մնացած մանկական ընկերները կամ պատանները, եթե հանդիպեն տենց, եթե կաշկանդող ուղակներ լինի իրեն համար, ես չգիտեմ ոնց կլինի, այնուամենայնիվ ես կմոտենամ։ Վերջին անգամ ես իրան տեսել եմ 50 թվի հունիսին, 1950-ի հունիսին, ինքն էր մեքենով էր գալիս, ես մեքենով էի գնում, այս տարով աղբյուր ենք ասում, այստեղ գյուղից մի քիչ ներքև, այդտեղ հանդիպեցինք, կանգնեցինք, դե իրար գրկախառնվեցինք, ինքն քնածած էր արդեն, եկել էր, չգիտեմ, այստեղ գործկոմ մինչ որ տան թղթաբանության, չգիտեմ, ինչ հարցեր կար, դրա համար եկել, հանդիպեցինք, ողջագրվեցինք, իհարկե արդյունքներն աշնայից բաժանվեցինք իրարից, ակնկալիքով որ նույնից ենք հանդիպելու, ու էլ չհանդիպեցինք։ Ես հնարավորություն ունեմ իմ ադրբեջանցի լրագրող ընկերների հետ իրան ինչ-որ նվեր ուղարկել։ Դու եթե ունենաս նվեր կամ ինչ կուղարկես իրան։ Չեմ մտածել։ Մտածում կարամ, ասեմ, չեմ մտածել։ Մանկական ինչ-որ հուշ։ Ինչ-որ հուշ, որ կապված է մեր ընդհանուր մանկական այդ ժամանակաշրջանի հետ կամ պատանեկան։ Եթե նկար ասեի, կարող ունենալ ինքը այդ նկարներից։ Ես եմ, կմտածը չեմ մտածել։ Երբ ես եկա ձեր մոտ, դուք Շահինի տետրն եք փնտրում, եթե տետրը փնտրեք, կտաք որպես նվեր իրան ուղարկել։ Չեմ տա, դա հուշ է, դա ես պահպանում եմ իմ լավագույն աշակերտների բոլորի տետրերը, դեռ ի սկզբանե, երբանից որ սկսել եմ աշխատել, մի ամբողջ տետրեր դարսած ունեի, բայց Շահինի տետրը պահել եմ, որպեսզի չկորչի հանկարծ ու հիմա չգտա։ Շահինը շատ գեղեցիկ ծերագիր ուներ և շատ գրագետ էր գրում, ու դրա համար ես նրա գրավոր աշխատանքներ նույնպես պահպանել եմ։ Ես կգտնեմ, ձեզ կհանձնեմ մի երբևէ, պահած է ուղակի, պինդ տեղ։ Այս պատմությունը անավարտ է։ 1990 թվականին Շահեն Մուստաֆայևը հեռացել է Ադրբեջան։ Ջրամբարը Հայաստանը բաժանում է Ադրբեջանից։ Սահմանի մի կողմում հայկական բերքաբերն է, դիմացը ադրբեջանական Մազամ գյուղը։ Շահեն Մուստաֆայևի Հայաստանից հեռանալուց միջև նախարարի պաշտոն ճանապարհը բոլորովին այլ պատմություն է։